Ողջույն։ Դոկտոր Սրումի YouTube-յան ալիքի եթերում նորից GastroTime-ն է եւ ես gastroenterolog Շուշանիկ Միրջանյանը։ Այս հաղորդման շրջանակներում ես կշարունակեմ պատասխանել հաճախակի հնչող հարցերին, որոնք տալիս եք հենց դուք։ Այսպիսով, հարց համար առաջին. Էրոզիաներ բարակ աղու վերջնամասում, երբ ձեզ ախտորոշել են էրոզիվ իլեյդ, ինչ անել այս պարագայում։ Զստաղում էրոզիաներ կարող են դիտվել ինչից ասես, երբեմն էլ դրանք հայտնաբերվում են ուղակի պատահականորեն։ Այդ էրոզիաների մեծ մասը չեն հանդիսանում կրոնի հիվանդության նշան։ Էրոզիաները կարող են զարգանալ վերջերս տարած ինֆեկցիաների հետևանքով կամ որոշակի դեղորայքի չարաշահումից հետո։ Այդ պատճառով շտապել եւ ախտորոշել կրոնի հիվանդություն, այն էլ երբ հիստոլոգիական քննության տվյալներ նախքատիկ են, դեռևս խորուրդ չի տա։ Հարց համար 2. Արդյոք ծխելը օգտակար է խոցային կոլիտի դեպքում։ Պատկերացրեք, որ խոցային կոլիտի ժամանակ ծխելը որոշակիորեն նվազեցնում է հիվանդության ակտիվությունը։ Այս օրինաչափությունը վաղուց է հայտնի։ Ծխողների մոտ խոցային կոլիտը հանդիպում է հազվադեպ։ Ծխողների մոտ արդեն առկա խոցային կոլիտը ընդհանում է շատ թեթև։ Սովորաբար խոցային կոլիտը կարող է զարգանալ հենց ծխելը թողնելուց հետո։ Բայց եթե նույնիսկ սկսեք ծխել խոցային կոլիտի ժամանակ, ապա հիվանդությունը չի վերանալու։ Սիգարետի բուժական ազդեցությունը խոցային կոլիտի դեպքում ավելի թույլ է, քան մեսալազինի ամենամինիմալ դոզան։ Իսկ այ կրոնի հիվանդության ժամանակ հակառակը ծխելը հիմնական ռիսկի գործոններից է կրոնի հիվանդության եւ նրա բարդությունների առաջացման համար։ Կրոնի հիվանդության պացիենտի համար ծխելը շատ վտանգավոր է։ Հարց համար 3. Ինչ է դոլիխոսիգման, խնդիր է արդյոք եւ կարող է փորկապության առաջացման պատճառ դառնալ։ Երբեմն կոլոնոսկոպիայի կամ աղիների ռենտգեն հետազոտության ժամանակ դրվում է ախտորոշում դոլիխոսիգմա, դոլիխոկոլոն, երբ հաստ աղիքը սովորականից երկար է եւ առաջացնում է հավելյալ գալար։ Սա բառ է, որը բնորոշում է հաստ աղու երկարությունը, սա հիվանդություն չի։ Երբ հաստ աղին ինչ-որ կերպ պետք է տեղավորվի որովայնի խորոչում, առաջացնում է այդպիսի լրացուցիչ գալարներ։ Եթե որևէ լուրջ անհանգստություն չի պատճառում, ապա դոլիխոկոլոնը բուժել պետք չի։ Աղիքը կարելի է կարճացնել միայն հատուկ լուրջ վիրահատությունների միջոցով, բայց փորկապությամբ տարապող մարդկանց մեծ մասին այս վիրահատությունը չի էլ օգնելու, քանի որ աղու դանդաղ աշխատանքի պատճառը ամենևին էլ երկար աղիքը չի։ Երբեմն դոլիխոկոլոնը կարող է բերել աղիքային անանցանելության զարգացման, բայց սա արդեն այլ պատմություն է եւ արտահայտում է ոչ թե փորկապությամբ, այլ արտահայտված ցավերով, որն ավարտվում է վիրահատական սեղանին։ Այո, լրացուցիչ գալարները որոշ մարդկանց մոտ կարող են բերել աղով կղանքի առաջխաղացման դանդաղեցմանը, բայց այս խնդիրը մենք կարող ենք վերացնել անվտանգ պրեպարատներով առանց դիմելու վիրահատական միջամտության։ Այսպիսով դոլիխոսիգման միակ եւ ոչ ամենագլխավոր պատճառն է փորկապության առաջացման գործում։ Իսկ դուք չմոռանաք բաժանորդագրվել Dr. Srumi YouTube-յան ալիքին, որպեսզի բաց չթողնեք մեր GastroTime-ի հետագա հաղորդումները։ Առողջ եղեք եւ իրազեկված։